Ինչ է ասել Հայաստանի Հանրապետության նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանի կինը, իսկ ինչ ցուցմունք էր տվել դեռևս 7 տարի առաջ ինքնասպան եղած Հայկ Հարությունյանը մարտի 1-ի գործով։ Այսօր Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը հայտնեց, որ 2008 թվականի մարտի 1-ին եւ 2-ին Երևան քաղաքում տեղ ունեցած իրադարձությունների վերաբերյալ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում դատախազը սեփական նախաձեռնությամբ 2026 թվականի ապրիլի 18-ին հանրային քրեական հետապնդում է հարուցել Հայաստանի Հանրապետության ոստիկանության նախկին պետ Հայկ Հարությունյանի նկատմամբ։ Քրեական օրենսգրքի 38-309 հոդվածի 2-րդ մասով պաշտոնատար անձի կողմից պաշտոնեական լիազորություններն անցնելու օժանդակելը, որը զուգորդվել է բռնություն, զենք կամ հատուկ միջոցներ գործադրելով, եւ 315-րդ հոդվածի 2-րդ մասով պաշտոնեական անփոթություն, որը անզգուշությամբ առաջացել է մարդու մահ կամ այլ ծանր հետևանքներ։ Հաշվի առնելով, որ Հայկ Հարությունյանը 7 տարի առաջ մահացել է, նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին որոշումը հանձնվել էր օրինական ներկայացուցչին, վերջինիս կնոջը։ Արդյունքում Հայաստանի Հանրապետության նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանի կինն առարկել է, որպեսզի մեղադրյալի մահվան հիմքով Հայկ Հարությունյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդումը դադարեցվի։ Հսկող դատախազի կողմից քրեական վարույթից անջատված վարույթի նյութերը վերադարձվել են Հակակոռուպցիոն կոմիտեին մեղադրական եզրակացությամբ նախաքննությունն ավարտելու ուղղությամբ միջոցներ ձեռնարկելու համար։ Առնու լրատվականը ներկայացնում է Հայաստանի Հանրապետության նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանի ցուցմունքը մարտի 1-ի գործով։ Եվ այսպես 1999 թվականին 1999-ից 2008 թվականներին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ աշխատած գեներալ գնդապետ Հայկ Հարությունյանը պատասխանելով քննիչի հարցերին պարզաբանել է, որ 2008 թվականի մարտյան օրերին իմ հիշելով փետրվարի 28-ին կամ 29-ին ինձ հետ է կապնվել ազգային անվտանգության ծառայության այն ժամանակվա պետ Գուրիկ Հակոբյանը, ով հայտնեց, որ օպերատիվ տվյալներ են ստացվել, որ Ազատության հրապարակում կուտակվում է զենք զինամթերք եւ հնարավոր է, որ սադրիչ գործողություններ տեղի ունենան։ Այդ տեղեկությունը ստանալուն պես ես հանձնարարել եմ Արմեն Երիցյանին մեր օպերատիվ բլոկով պարզել ազգային անվտանգության ծառայությունից ստացված տվյալների իսկությունը եւ Արմեն Երիցյանն ինձ զեկուցել է, որ իրականում Ազատության հրապարակում զենք զինամթերքի կուտակման ինֆորմացիա կա։ Նման ինֆորմացիան ստանալուց հետո փետրվարի 29-ին խորհրդակցություն եմ հրավիրել ինձ մոտ եւ կարգադրել եմ առավոտյան տեղզնություն իրականացնել Ազատության հրապարակում զենք զինամթերքի արկայությունը ստուգելու համար։ Հանձնարարության կատարումը հանձնարարել եմ օպերատիվ բլոկին, որը ղեկավարում էր Արմեն Երիցյանը, իսկ ծառայության բլոկը հանձնարարել եմ Սաշա Աֆյանին։ Սաշա Աֆյանը պետք է ծառայության բլոկով շրջափակեր Ազատության հրապարակը, իսկ օպերատիվ բլոկը իդեմս ՔՀԳՎ եւ ԿՀԴՊԳ վարչությունների պետք է իրականացնեին տեղատեսություն, եւ ես հանձնարարել եմ, որ տեղզննում իրականացնող ուժերը հրապարակ գնային առանց հատուկ միջոցների, քանի որ հատուկ միջոցներով գնալու դեպքում չէին կարող տեղզննում իրականացնել։ Իմ մտավախությունը եղել է այն, որ կարող է Ազատության հրապարակում ինչ-որ բան պայթեցնեին, տուժածներ լինեին եւ դա բարդեին գործող իշխանության վրա։ Դա եղել է իմ մտավախությունը։ Միջև միջոցառման սկսելը Գորիկ Հակոբյանը ինձ տեղեկացրեց, որ ինֆորմացիայի արտահոսք է եղել, որ Ազատության հրապարակում տեղյակ են կատարվելիք միջոցառման մասին եւ արդեն մարտի 1-ի առավոտյան ինձ Սաշա Աֆյանը զեկուցեց, որ Ազատության հրապարակում ոստիկաններին սպասել են եւ տեղզոնում իրականացնելիս չի հաջողվել, քանի որ բախում է տեղի ունեցել ոստիկանների եւ ցուցարարների միջև, որից հետո ցուցարարներին դուրս են բերել հրապարակից, որպեսզի կարողանային տեղզոնում իրականացնել։ Հրապարակը շրջափակվել է, որից հետո կատարվել քնչական եւ օպերատիվ գործողություններ, որի արդյունքում հայտնաբերվել են տարբեր տեսակի զենք զինամթերքներ։